Ժողովուրդը որպես ածու ոչ բազմամիլիոնավոր պարտավոր է իր ամեն մեկ հային վրա գուրգուրան։ Մենք գիտեք մեկ բան, թշնամինը երբեք ո խաղաղությունը եւ առաջխաղացումը չի ուզում։ Ես չեմ ուզում խոսել այն տղաների մասին, որոնք իրապես մեր օրերի անդրանիկներն են, մեր օրերի աղբյուր սերոպներն են, մեր օրերի մուրադներն են, նվիրյալները իրենց ազգին, որոնք 18-19 տարեկանում պատրաստ են հանուն իրենց կյանքի գնի պաշտպանելու իրենց սրբություն սրբոց հայրենին։ Բայց ես ուզում եմ ամեն մեկ հայի մեջ այդ կերպարը տեսնեմ, քիչ թվականակ ունենալով թույլ պիտի չտանք մեր մեջ ոչ մի բակտերիայի գոյություն, մեզ նվիրյալ Սասունցի Դավիթներ են պետք, որոնց քաջությունը երբեք ու երբեք չնվազի, այլ առավել ևս զորանա։ Ես չեմ տեսել մի զողված զինվորի մայր, որի տղան մահացել է թշնամու զենքից, որ բանակից դժգոհի, նրա մեջ հպարտություն կա, հպարտ եմ, որ հերոսի մայր եմ, որովհետև բանակից վշտացած մարդը հայրենիքից է վշտացած, ամբողջ երկրից է վշտացած, պետականությունից է վշտացած, բանակը դա հայի պատիվը պաշտպանող, հայի սրբությունները պաշտպանող կառույցն է։ Եթե բանակը թույլ չի տալիս, որ թշնամին մտնի ներս, նշանակում է նա կանխում է հայ կնոջ պատվին ովևէ մեկը կպնելը, հայ սրբություն սրբոց հողին ովևէ մեկը պղծելը։ Ուրեմն այս կերպարը պիտի ունենա սպան, և այդ կերպարով պիտի դաստիարակի իր կողքին կանգնած զինվորին։ Զինվոր արժեք է դա, ամեն մեկ զինվորը պիտի գուրգուրանք նրա վրա, որովհետև պաշտպանում է մեր սրբություն սրբոց հայրենի։ Մենք պիտի սերունդ դաստիարակենք, գիտակից սերունդ, այն տղաների նման, որոնք գնացին զոհվեցին, որոնք իրոք սահմանին կանգնած ամեն վարկյան մահը իրենց առաջ առանց վախենալու պաշտպանում են սահմանը։ Ես ուրախ եմ, որ պարոն նախարարը Սեյրան Օհանյան, որին իրապես շատ-շատ եմ գնահատում որպես անձ, որպես անհատականություն, այն քչերից մեկն է, որ մտահոգված այս խնդիրներով այս հարցը բարձրացնում է։ Ամեն շաբաթ փոքրիկ խորանի առջև աղոթք եմ անում, և իմ առաջին աղոթքը մեր զինվորների համար է, որպեսզի Աստված նրանց չարից, փորձանքից հեռու պահի։ Մեր զինվորների համար է, որ Աստված նրանց այնքան խելք տա, որ ոչ մի հայ զինվոր իր հայ եղբոր մեջ թշնամի չփնտրի, այլ հասկանա, որ ուսուսի տված նրանք մի խնդիր ունեն։ Ես միշտ ասել եմ, մենք հայերս իրար դեմ խնդիր չունենք, մենք հայերս իրար հետ մեր թշնամիների դեմ խնդիր ունենք։ Բանակը պիտի լինի այն տեղը, որտեղ երեխան, որ հարազատներից հեռու, ծնողների ազդեցություններից, եթե կարող ենք այդպես ասել, հեռու, որովհետև որոշ ծնողներ պատրաստ են ամեն գին վճարել, միայն իր բամբակի մեջ մեծացած երեխան հանգարց դժվարություն չտեսնի, այդ ձևով տղամարդ չի դաստիարակվի։ Կուզենայի մեր ծնողներին խորհուրդ տալ, երբեք չխուսափել, որպես իրենց զավակները ծառայեն հայոց բանակում։ Եթե մենք չպահենք մեր երկիրը, ոչ ոք չի կարող իր նավերը
բարձրացնել Արարատի գագաթը։ Սա նշանավոր դարձվածքն է Ուիլսոնի, այնպես որ մենք ենք պարտավոր մեր երկիրը ապրել։ Եթե մենք մեր երկրում չունենանք այս գիտակցությունը և մեր զավակներին այս ոգով չդաստիարակենք, չենք կարող երկիր ունենալ։ Իսկ ինչ վերաբերում է զինվորներին, ես կուզենամ, որ ամեն մեկ զինվոր տղամարդ ձևավորված բանակից վերադառնալու։ Իսկ տղամարդը դառնում է տղամարդ այն ժամանակ, երբ երկաթի պողպատի նման կոփվում է։ Կարող ես կոփվել, երբ դժվարությունների մեջով ես անցնում, չարչարանքների մեջով ես անցնում, պատերազմի մեջով ես անցնում և հաղթանակ տարած տուն ես վերադառնում։ Այդ ժամանակ զգում ես քո ուժը։ Այս բոլորով հանդերձ մեզ մնում է ինչ՝ դինել ավելի սթափ, ոչ թե մտածել միայն այս օրվա մասին և ինչքան կարող եմ շատ թալանելու մասին, այլ մտածենք մեր վաղվա հայրենիքի գոյության մասին, որը ինչ որտեղ այսօր վտանգված է։ Իսկ դրա համար մեզ հարկավոր է միասնականություն։